Բարի օր, ժողովուրդ ջան։ Հիմա կպատրաստենք ժելատինով, մրգերով դեսերտ։ Ոնց եք։ Մենք պարապ ենք մնացել։ Աստված կանչենք, ամեն ինչ լավ եղնի։ Հիմա այսպես համով կսարքենք։ Հետո բոլորիս Տեր Աստված։ Ուրեմն ես վերցրել եմ երկու հատ կիվի, մի հատ խնձոր, մի հատ ապելսին ու էս ձևի մուրաբա, կլուբնիկի ու անանասի մուրաբա։ Ժելատինը կլցենք ջրի մեջ, մերը 20 գրամանոց ժելատին է։ Մի բաժակից ավել ջուր ենք լցել, հադիգավորը չէ, պատրաստի ժելատինը։ Այսպես կիվիս սա կմաքրեմ, էլ երկուսն է ցույց չտամ։ Դուք ինչ միրգ ունիք, կարող եք այդ ձեր մրգերով ընեք, իսկ եթե հադիգավոր ժելատին է, կլցեք կուրճի, հետո մեկ քիչ եփելուց էլ կանեք։ Իսկ մերը կուրճի կդնենք միկրովալը պատրաստի ժելատինը։ Միկրովալը մեր վայրկյան տակ կտաքցնենք, կլցենք վրան։ Հիմա մրգերը կդասավորենք ամանը։ Այդ դաղցը ինչու համար տվիր։ Դաղցն էլ հետ է քիչ համով կելնում։ Դե բքսես դաղցով պանիր չեմ ուտե, դաղցով ժելատին կուտես։ Այո։ Մալադեց աղջիկը։ Թազա այդ տեսա դուք նոր բան, նորություն, երեխեք ջան։ Դաղցը որ քիչ վեր մեջ է, սվեժի դաղց է։ Ահա, հասկացա։ Պաների մեջն է, այսպես դաղցը կգցես, կեղնի սվեժի պանիրը դաղցով։ Այդտեղ իրա համը Եղավ։ Որ նոր դու օգտագործել է իմ քույրիկը, սդիկ կսե ժողովուրդ ջան։ Կարող եք և դաղց գցեք, թե նանա կսեք դուք, չգիտեմ։ Լվացած է։ Հա, ինչ անեմ, լվացած է քո։ Հիմա ապելսինը կդրտեմ, սիրուն ես ձևի տարբեր կդասավորեք, իսկ եթե ուրիշ դուք մրգեր ունիք, կարող եք և բանան գցեք, կարող եք ուրիշ մրգեր, ով ինչ ունի տունը։ Իսկ եթե չունիք, կրնաք մենակ մուրաբա անեք, կդգեք կեղնի ինչ-որ մարմալատ։ Մենք հետը շաքարավազ չենք լծել, իսկ եթե մուրաբա չունեք, մենակ մրգերը կենեք, այդ դեպքում մի քիչ բանի հետ, ժելատինի հետ շաքարավազը կհալցնենք։